2017 թվականի պետական բյուջեի լրամշակված նախագծում падգամավորների ներկայացրած 339 առաջարկից 31-ը ընդունվել է, 104-ը ոչ։ Օրինակ նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից բարձրացնել 100,000 դրամ, նշանակում է, որ 421 միլիարդի փոխարեն մեր բյուջեն զուտ աշխատավարձերի մասով, եթե համաձայնությունը պահպանում ենք, պետք է լինի շուրջ 763 միլիարդ։ Մարդիկ 55,000 դրամով չեն աշխատում, մարդիկ իրականում ստանում շատ ավել, իհարկե ոչ բոլորը։ Դուք խթանում եք, որ այդ ծվերը ելնի։ Այսինքն դու գերեզմանային կայունություն եք խթանում։ Նախարարի նկատմամբ падգամավորների մեծամասնության վերաբերմունքը խիստ քննադատական էր, նրանց առաջարկները կամ չէին ընդունվել, կամ 1-2 էր ներառվել բյուջեի նախագծում։ Ես առաջարկներ եմ ներկայացրել եւ առաջին անգամն է վերջին 4 տարիներում, որ որևէ առաջարկ չի ընդունվել։ Երևի թե գեղեցիկ չի եղել ասել, չի ընդունվում առաջարկությունը, գրվելա կքննարկենք։ 55 առաջարկած մարդուն կարելի է հավեր խոսել մինչև այստեղ ելույթ ունենալը։ Եվ ես չեմ կարծում, որ այս աշխարհում գոյություն ունի Նոբելյան մրցանակի այնպիսի դափնեկիր, որը այս ճկուտի չափ կարողանա առաջարկանի Հայաստանի տնտեսության մասով։ Տնտեսության առողջացման համար անհրաժեշտ են արմատական քայլեր, որոնք հիմնականում պետք է միտված լինեն 40%-անոց տվերի եւ աղքատության կրճատմանը։ Մեր հիվանդ տնտեսության տալիս եք մրցակցության դեղեր։ Բայց համակարգը փթախտի մեջ է, քայքայվում է ուղակի։ Հայազգային կոնգրեսը առաջարկում է իրավիճակից դուրս գալու իր քայլերը, օրինակ 25%-ով իջեցնել գազի եւ էլեկտրաէներգիայի սակագները, որը հնարավոր է ընդհանրապես փոխելով մեթոդաբանությունը։ 14 հարկատեսակից եւ վճարումներից, որ այսօր արկա են մեր տնտեսության մեջ, թողնել ինչպես Վրաստանում ընդհանրապես 5 հարկատեսակ։ Պաշտպանել սեփականությունը եւ ներդրումները, այլ ոչ թե 50%-ով մտնել ամեն բիզնեսի մեջ։ 2017 թվականի պետական բյուջեի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու հարցը կքվեարկվի հաջորդ դեկտեմբերի 7-ի նիստում։